Նոր տարին նոր կապիտալ վերանորոգված զորանոցում։ Զորամասում տարեմուտը հրետանավորների համար այսպես է առանձնանում։ Պաշտոնատար անձանց հետ բացմանը նաև խորհրդարանի խոսնակն է ներկա։ Շենքայի նոր պայմանները ամբողջովին համապատասխանում են ներկա չափանիշներին, այն նվերը Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանից։ Սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք մեր շնորհակալությունը նաև հայտնենք ձեզ այս արդեն անցնող տարվա ընթացքում ձեր ծառայության համար։ Իսկ որ այդ ծառայությունը եղել է հակեցած, եղել է նույնիսկ գերհակեցած, մենք բոլորս ձեզ հետ միասին տեսել ենք, եղել ենք ականատեսն ու մասնակիցը։ Այն ինչ որ տեղի ունեցել 2014 թվականին մեր սահմանների ամբողջ երկայնքով, մեկ անգամ ևս գալիս է փաստելու, որ մեր անվտանգության ու անկախության ամենագլխավոր երաշխիքը այսօր և գալիք բոլոր տարիներին լինելու է մեր պաշտպանության բանակը, լինելու է մեր ժողովրդի կազմակերպածությունը, մեր անկախությունը և ինքնիշխանությունը պաշտպանելու վճռականությամբ։ Ավանդույթն ազգային ժողովի նախագահն այս անգամ էլ չի խախտում։ Դեկտեմբերի 31-ին շտապել է նախահայ զինվորին շնորհավորելու։ Առանձնակի վերաբերմունքի են արժանանում նրանք, ովքեր հերթապահելու են ամանորի գիշերը, նվերներ ու երախտիքի խոսքեր ամենօրյա ծառայության համար, անկեղծանում են, այսօր հերթապահությունն ավելի պատվով են կատարում։ Չէի պատկերացնում, որ նոր տարվան պետք է մարտական դիրքում գտնվեի, պետք է շատ մեծ պատիվ այմ համար այս նոր տարին գտնվել մարտական դիրքում և պահպանել հայրենիքի սահմանը։ Բոլոր զինվորականներս բան գիտենք հստակ, որ անկախ իրադրությունից, իրավիճակից, տոնական օրերից միշտ պիտի լինենք պատրաստ ցանկացած վարկյանի, ցանկացած օրոպեի համապատասխան ոտնձգություններին համարժեք պատասխան տալու։ Ցանկանում եմ ուրախ նոր տարի անցկացնել, լավ տարին իրանց համար, ամեն ինչ լավ լինի։ Մարտական դիրքում հերթապահող զինծառայողի համար տոնական օրացվածը հարաբերական հասկացություն է, ասում է զորամասի հրամանատարը։ Զգոն պետք է լինել մշտապես, ինքնօրինակ կեսգիշերին հենակետում է լինելու, ում եթե ոչ զինվորի հետ պետք է դիմավորել ամանորը։ Դեկտեմբերի 31-ին անձամբ ես ժամը 12-ին լինելու եմ առաջնային գծում, կոնկրետայս գումարտակի պաշտպանության շրջանում եմ ընդնելու, որից է մեկ մարտական դիրքում, դա արդեն կորոշեմ որ դիրքում, եւ միանշանակ այդ ժամին իհարկե ես հեռախոսակի արդեն ուղարկել եմ բոլոր դիրքերին իմ շնորհավորանքի խոսքը եւ օգտվելով առիթից թե ողջ զորամասի ազնակ կազմին եւ թե ընդհանուր պաշտպանության բանակի ողջ ազնակ կազմին իմ ամբողջ հայությանը շնորհավորում եմ։ Գալիք 2015 թվականը թող լինի միայն միան ձերբերումների եւ նորանոր հաջողությունների տարի, թե ազնական կյանքում եւ թե ծառայության մեջ։ Հակամարտ ձորքերի շփման գծում հաստատված հրադադարի ռեժիմն անցնող տարում շատ է խախտվել, բայց հայկական կողմի համար իրավիճակը նաև այս տղաների շնորհիվ է մնացել վերահսկելի։ Հերթափոխում են սերունդները իրար փոխանցելով մարտական ու հաղթական ոգին։ Այսօր ամեն մեկս էլ պետք է աշխատենք մեր այդ տրամադրությունը, մեր նաև մաղթանքների ցանկությունները հնարավորին չափ շատ տարածքի վրա տարածել և նաև հնարավորին չափ շատ մարդկանց հետ փոխանակել մեր ցանկությունները և կարծում եմ, որ եթե նույնիսկ այս իմաստով մենք տարբեր տեղերում լինենք, մենք քիչ առաջ զինվորներին ասեցի, արցախյան և կարծում եմ նաև հայկական ցանկացած ընտանիքում նոր տարվա գիշերվա առաջին կենացը կամ առաջին կենացներից մեկը լինելու է հենց մեր բանակի համար, մեր զինվորների ու հրամանատարների։ Հերթապահությունից դուրս մարտական դիրքում ընթրիքը տոնական է լինելու, գևորքը սիրով ուտեսներ է պատրաստելու, ասում է խորովածն ապակաս է լինում տոնական սեղանից, բայց օրը ոչ թե սեղանով, այլ կազմով է խորհրդանշվելու։ Մենակ նրանով, որ մարտական դիրքումը արդեն առանձնանում է ու որ այն մարտիկում հետ մենք դիմավորում ենք, կարող է քաղաքացական կյանքում հնարավորություն չլինի իրան ստանանք, բայց սաղ կյանքը հիշելու ենք, որ հենց 2014 և 15 թվականները դիմավորել ենք հենց ստեղ, հենց այդ մարդկանց հետ։ Հանրապետության օրենսդիր և գործադիր իշխանությունների ներկայացուցիչներն այսօր եղել են սահմանի բոլոր հատվածներում, բայց նախքան դիրքապահ տղաներին այցելելը պաշտոնյաները նախ զորամասերում կազմակերպված տոնական միջոցառումներին են մասնակցել։ Պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում հանդիսավոր տողանի ժամանակ ելույթ ունեցողների խոսքում հպարտություններ իշխողը, քանզի բառը սնվում էր զորական ուժից, այն ուժից, որ կարողանում է զսպել հակառակորդի ախորժակն ու տարածաշրջանում պահպանել խաղաղությունը։ Ես համոզված եմ, որ ամենաթանկարժեք բանը մարդու համար դա հայրենիքին ծառայելն է։ Լավ իմացեք, որ մեկ սերունդ, գոնե մեկ սերունդ արժանապատիվ և ինքնազոհաբար միջևեր ծառայելով հայրենիքին, դուք հնարավորություն եք ստեղծելու հաջորդ սերունդների համար գետելու մի պետականություն, որը տարածաշրջանում կլինի ամենահզորը ու
կկարողանա պահպանել այն ամենը, որ դարերի ընթացքում մեզ են թողել մեր պապերը։ Իսկ այդ խաղաղության ակունքը Արաքսից Օմար ձգվող այս բնագիծն է, որ տարվա բոլոր եղանակներին և օրվա բոլոր ժամերին անսասան է։ Անառիկ է ոչ մի քայլ հեծգզմունքով սահման հսկող այս տղաների կամքի և վճռականության շնորհիվ։ Հատկապես տոնական օրերին հակառակորդը շփման գծում անդորը խախտելու սովորույթ ունի, բայց դիրքապահ տղաները մարտական հերթապահությունն ամանորի գիշերը կատարելու են ամենամեծ պատասխանատվությամբ, իսկ դա նշանակում է, որ թիկունքում անվտանգությունը և ինչու ոչ տոնական բարձր դրամադրությունը երաշխավորված է։ Առաջնագծից Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։Բանակին հզորություն եմ ցանկանում եւ ամեն մի ծառայող, որ համոզված լինի, որ թիկունքը պինդ է, բոլորս էլ ամեն մի ցանկացած պահի մենք նրանց կողքին ենք։